Տարածաշրջանում իր տեսակով եզակի Հայաստանի բնության պետական թանգարանը նշում է ցուցադրանքի վերաբացման տասնամյակը։ 1952 թվականին հիմնադրված թանգարանը 1991-ին փակվել և կրկին վերաբացվել է 13 տարի անց, արդեն նոր ներկայի շենքում։ Տոնի առթիվ այսօր թանգարանում բացվել էր մի քանի ցուցադրություն՝ գեղանկարի, փայտի փորագրության, կավի աշխատանքների։ Իսկ գրող լրագրող Սուրեն Հայրապետյանը ներկայացրել էր բնության և կենդանական աշխարհին առնչվող կրծքանշանների իր հավաքածուից որոշ նմուշներ։ Թանգարանի տնօրենն ասում է, որ բնապահպանական կարևոր այս կենտրոնն ակտիվ կյանքով է ապրում, համալրվում են նոր նմուշներով, բայց շենքային պայմանները հնարավորություն չեն տալիս ամբողջը ցուցադրելու։ Մեր ամենամեծ ու ավենացավոտ կողմը մեր տարածքի խնդիրն է, որ մեր տարածքը մեզ չի բավարարում։ Մենք չունենք միջոցառումների համար դահլիճ, միջոցառումները կազմակերպում է հիմնական ցուցասրահում, որը հակասում է թանգարանների մասին օրենքին։ Չի թույլատրվում ցուցասրահում, բայց ստիպված ենք։ Հավաքածուում կան շատ եզակի նմուշներ, հազվագյուտ նմուշներ, այստեղ առանցին հատված են կազմում Հայաստանի բնությանը նվիրված կրծքանշանները, արգելոցներ, կենդանաբանական այգիներ, ոչ միայն մերը, այլև նախկին խորհրդային միության